Բարև ձեզ, Հայաստան 24-ի տեսադաշտում լրատվամիջոցներն են։ Նախ մի փոքրիկ անդրադարձ մեր նախորդ թողարկմանը։ Ներկայացրել էինք ժամանակ թերթի հրապարակած տվյալները այս տարվա առաջին 6 ամիսներին Հայաստանից օդային ճանապարհով մեկնածների ու Հայաստան ժամանածների մասին։ Ըստ այդմ բացասական հաշվեկշիռը շուրջ 20,000 էր։ Երեկվա ժողովուրդը հրապարակել է արդեն 10 ամսվա տվյալները։ Այս տարվա հունվար-նոյեմբերի արդյունքներով ինքնաթիռով Հայաստանից մեկնել եւ չի վերադարձել 10,866 ուղևոր։ Հարկ է նկատել, որ ինքնաթիռով մեկնած ու չվերադարձածների թիվը չի կարելի ասել, որ ամբողջությամբ արտացոլում է արտագաղթի պատկերը, բայց տրամաբանական է, որ չվերադարձածների մի մասը հենց արտագաղթածներն են։ Նկատելով, որ սրանք միայն ինքնաթիռով մեկնածների տվյալներն են, ժողովուրդը ավելացնում է. Ռուսաստան արտագաղթողները հիմնականում նախընտրում են ավտոբուսով մեկնել, քանի որ այդպես տոմսի արժեքն էժան է, իսկ անվճար ուղևոր տեղափոխելու հնարավորությունն էլ ավելի մեծ։ Այս տվյալներով արդեն արտագաղթի ծավալը կրկնակի պակաս է, քան հաշվել էինք մեր նախորդ թողարկմանը։ Սա թերևս արտագնա աշխատանքից վերադարձողների շնորհիվ է։ Արտագաղթը, սակայն, այնքան էլ հաճելի թեմա չէ, և դրա մասին խոսելը բացասական լիցքեր է սփռում։ Շատ ավելի դրական հույզերը պարունակում մարդկանց տեղաշարժի մի այլ տեսակ՝ զբոսաշրջությունը։ Ահա այս թեման էլ ջերմուկում դարձել է իշխանավորների քննարկման և զուգահեռաբար հայկական ժամանակի տնտեսական մեկնաբան Հայկ Գևորգյանի հոդվածի նյութ։ Հայաստանի իշխանությունները համոզված են, որ զբոսաշրջությունը մեծ ապագա ունի և նույնիսկ հայտարարել են այն տնտեսության գերակա ճյուղ։ Կա նաև հստակ ձևակերպված թիրախ, կառավարության ծրագրով, ինչպես երեկ ասել է Սերժ Սարգսյանը, նախատեսվում է 5 տարվա ընթացքում եռապատկել Հայաստան այցելող զբոսաշրջիկների թիվը։ Փաստարկված ու համոզիչ տվյալների համադրմամբ հոդվածի հեղինակը ցույց է տալիս այս նպատակի անիրատեսությունը և ամփոփում։ Վերջին տարիներին զբոսաշրջիկների թիվը Հայաստանում աճում է տարեկան միջինը 5-6%։ Այդ ինչ հրաշք պետք է տեղի ունենա, որ տարեկան աճի տեմպը հասնի 30%-ի։ Այս օրերին, սակայն, լրատվամիջոցներում ու նաև սոցցանցերում ակտիվ քննարկվող թեման ոչ թե արտագաղթն է կամ զբոսաշրջությունը, այլ Բաքու մեկնած և այնտեղ կասկածելի քարոշչություն ծավալած 2-3 հայերի գործունեությունը։ Ինչպես է Բաքուն վերբովկանում Հայաստանի քաղաքացիներին։ Այս վերնագրով խմբագրականում Աննա Հակոբյանը հայկական ժամանակում գրում է. Հայաստանում կատարյալ խառնաշփոթ է, ինչ որ մարդիկ գնացել են Բաքու, ինչ որ մարդիկ պատրաստվում են գնալ Բաքու, ինչ որ մարդկանց մասին ասվում է, թե գնում են, բայց պարզվում է, որ դա այնքան էլ այդպես չէ։ Ինչ որ մարդիկ դատապարտում են պոտենցիալ գնացողների հետ շփվողներին, ինչ որ մարդիկ դատապարտում են այդ լուրերը շրջանառող հայկական լրատվամիջոցներին, բայց ոչ ոք չի հասկանում, թե ինչ է կատարվում։ Հրապարակման հեղինակը փորձում է գտնել երևույթի ակունքը։ Իրավիճակի լրջությունը պատկերացնելու համար պետք է ընդամենը հիշել, թե 2008 թվականի մարտի 1-ից հետո քանի 100 կամ միգուցե քանի 1000 մարդ է իշխանությունների կողմից քաղաքական հայացքների համար հետապնդվելու պատճառաբանությամբ հեռացել Հայաստանից և քաղաքական ապաստան գտել այս կամ այն երկրում։ Չկասկածելով, որ ադրբեջանական հատուկ ծառայությունները ակնհայտորեն տիրապետում են այս մարդկանց ցուցակին, ամբողջապես կամ մասնակի, և Հայաստանի հատուկ ծառայությունները նույնպես կարող են հեշտությամբ տիրապետել նույն ցուցակին, լրագրողը գրում է։ Ադրբեջանական ծառայությունները հատ-հատ աշխատում են Հայաստանի իշխանություններից նեղացած և Հայաստանից հեռացած Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա։ Հայաստանի Հանրապետության հատուկ ծառայություններին այլ բան չի մնում, քան նույնն անել՝ հատ-հատ աշխատել այդ մարդկանց հետ, ներողություն խնդրել իրենց նկատմամբ երբևէ տեղի ունեցած անարդար վերաբերմունքի համար, բացատրել, որ Բաքու ոտ դնելով այլևս այնտեղից դուրս չեն պրծնի, ստիպված կլինեն ասուլիսներում Հայաստանի դեմ խոսել, Հայաստանի դեմ աշխատել, դավաճանի պիտակ վաստակել և մինչև կյանքի վերջ այդպես ապրել։ Ընթանալցումը հետևյալն է։ Նման իրավիճակ առհասարակ չէր ստեղծվի, եթե Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի արժեք լիներ պետության և իշխանության համար։ Պետությունը, սակայն, ոչ միայն տարիներ շարունակ պատասխանատվություն չի զգացել նման մարդկանց նկատմամբ, այլև ինքն է ցանկացել օր առաջ ազատվել նրանցից։ Այդպես ավելի հեշտ է ամեն հեռացողով մեկ հայհոյող պակասելը։ Ամեն հեռացողով պակասելը փաստորեն ոչ միայն մեկ հայհոյող, այլև մեկ հեղափոխական։ Հիշում եք, հավանաբար, նախկին վարչապետներից Տիգրան Սարգսյանի անկեղծ զարմանքը ի պատասխան Հայաստանից արտագաղթողների մասին իրեն ուղղված հարցի. «Գնում են, թող գնան, բա ոչ ենք թողնի, մնան հեղափոխություն անեն»։ Թեև այն ժամանակ որևէ մեկի խելքին չէր փչում գնալ Բաքու։ Խնդիրը տրամագծորեն այլ կողմից է դիտարկում առավոտի խմբագիր Արամ Աբրահամյանը։ Երբ նրանց Բաքու տեղափոխվելը և այնտեղից հոգուտ Ադրբեջանի քարոզելը դառնում է հայերի կողմից բուռն քննարկումների և դատապարտումների առարկա, դա ինձ ճիշտն ասած զարմացնում է։ Զարմանքին հետևում է այս համեմատությունը։
Ադրբեջանում լրատվամիջոցները քիչ են, հիմնականում քարոշչամիջոցներ են, Հայաստանում էլ շատ չեն։ Այն որ հարևան երկրում քարոշչամիջոցներն օգտագործում են ցանկացած եղած կամ չեղած առիթ Հայաստանի մասին ինչ-որ վատ բան ասելու համար, նորմալ է։ Մեր քարոշչամիջոցներն էլ հավանաբար պետք է այդպես վարվեն։ Ընդհանրացումը կամ որ նույնն է բուն ասելիքը հետևյալն է։ Վերջում ուզում եմ հարց տալ իսկապես մտահոգված մարդկանց. Ո՞վ է Հայաստանի անվտանգությանը ավելի մեծ վնաս տալիս։ Հայկական ազգանուններով ադրբեջանական քարոզիչները, թե փորները տնկած եւ 4 հարկանի պալատներ կառուցած հայ գեներալները։ Ժամանակին իր առաջադրած այս կարգի հարցերին Արամ Աբրահամյանը ինքն էլ պատասխանում էր գրելով. «Անձամբ ես երկուսից էլ հավասարաչափ զզվում եմ, կամ երկուսն էլ հավասարաչափ վնասակար են, բայց քանի որ հիմա պատասխանն ակնհայտ է, չի գրում»։ Նրա հարցին այժմ համոզված ու անվարան կպատասխանեն թերևս միայն դրանց հասցեատերերը։ Քարոզիչները բնականաբար մատնացույց կանեն գեներալներին ու շան լապ կթափեն նրանց գլխին, գեներալներն էլ հակառակը, նշան կբռնեն քարոզիչների վրա և հայհոյանքների տարապ կտեղան նրանց հասցեին։ Հայկական լրատվամիջոցներում թափ է հավաքում ազգային ժողովի գալիք ընտրությունների թեման։ Մի շարք հրապարակումներից ակնհայտ է, որ բավական բարդ իրավիճակում են հայտնվել իշխանության և ընդդիմության արանքում, այդպես էլ հստակ կողմնորոշվել չկարողացող կուսակցություններն ու անհատները։ Civilnet AM կայքը մատուցում է Ազատություն ռադիոկայանի հարցազրույցը համախմբում կուսակցության նախագահ Վարդան Օսկանյանի հետ։ Նախ նա բարեմաղթանքի խոսք է ասում վարչապետ Կարեն Կարապետյանի մասին, ապա իր աջակցությունն առաջարկում նրան։ Մենք միասին ուղևորություններ ենք ունեցել։ Ես գիտեմ, որ ինքը կարող է երկրում բան փոխել, և ես ուզում եմ, որ ինքը հաջողի, քանի որ իր հաջողությունը ի վերջո մեր բոլորի հաջողությունն է։ Ես նաև նախկինում եմ ասել, եթե որևէ բանով կարող եմ օգտակար լինել անձնապես իրեն, ես պատրաստ եմ դա անել, ասել է Օսկանյանը։ Կարեն Կարապետյանն առայժմ չի արձագանքել Վարդան Օսկանյանի հրապարակային առաջարկությանը։ Այսքանով, սակայն, չի սահմանափակվում Օսկանյանի պատրաստակամությունը։ Համախմբում կուսակցության առաջնորդ Հայաստանի նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը Ազատություն ռադիոկայանի հետզրույցում հայտարարել է, որ նախկին նախարար Սեյրան Օհանյանի ժառանգության առաջնորդ Ռաֆի Հովանիսյանի հետ 2017 թվականի ապրիլի խորհրդարանական ընտրություններում հնարավոր դաշինք ձևավորելու շուրջ։ Վարդան Օսկանյանը հստակ հայտարարել է. Համախմբում կուսակցությունը իշխանություններից բացի քաղաքական որևէ այլ ուժի հետ չի բացառում համագործակցությունը։ Սա ընդհանուր մոտեցում է, և դա իրոք այդպես է, անկախ նրանից, թե ընդդիմադիր այդ ուժը ինչ վերաբերմունք է ունեցել համախմբում կուսակցության նկատմամբ, անձամբ իմ նկատմամբ։ Դա նշանակություն չունի։ Այդ տարակարծությունները, նույնիսկ քաղաքականքները կարելի է հարթել, եթե մենք մեր առաջ կարողանում ենք դնել մեծ խնդիրը՝ հասնել իշխանափոխության։ Բավականին յուրօրինակ պատկերացումներ ունի Վարդան Օսկանյանը իշխանության, ընդդիմության և ընդհանրապես աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Փաստորեն նա աջակցելու պատրաստակամություն է հայտնում վարչապետին, համագործակցելու առաջարկ Սեյրան Օհանյանին, նպատակ ունենալով հասնել իշխանափոխության։ Եվս մեկ ինքնամատուցում. լրագրողների հետ Պարուհի Հայրիկյանի հանդիպման վերաբերյալ ռեպորտաժը ԱՄԵԿ Պլյուսը վերնագրել է Հայրիկյանի խոսքով։ Անշնորհքություն է, երբ քաղաքական ուժը չի արձագանքում մեր առաջարկին։ Հայրիկյանը համոզմունք է հայտնել, որ անհրաժեշտ է ապրիլյան ազգային ժողովի ընտրություններին ընդառաջ դաշինք ձևավորել, սակայն ոչ թե խորհրդարանում ողորմելի ներկայություն ապահովելու, այլ կայուն մեծամասնություն ունենալու նպատակով։ Նա նշեց, որ նման առաջարկով դիմել է գործող կուսակցություններին, սակայն դեռևս արձագանք չի ստացել։ Անդրադառնալով Լուսավոր Հայաստան, Քաղաքացիական պայմանագիր և Հանրապետություն կուսակցությունների ստեղծած դաշինքին Հայրիկյանը նշեց, որ դրական է գնահատում ինչ-որ ուժերի միավորում, բայց երբ քաղաքական ուժը չի արձագանքում դաշինք ստեղծելու մեր առաջարկին, դա մեղմ ասած անշնորհքություն է։ Այդ մարդիկ կամ ԿԳԲ-ի կամ Սերժ Սարգսյանի մարդիկ են, ովքեր ընդամենը արևի տակ տեղ փնտրելու խնդիր ունեն, ասաց Պարուհի Հայրիկյանը։ Փոխանակ արձագանքի Վարդան Օսկանյանի պատրաստակամությանը կամ լսի նրա խորհուրդը ոչ տեսանելի ֆինանսական ռեսուրսները մեզնով անելու, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգների հազարամյակի մարտահրավերներից 400 միլիոն, Եվրամիությունից դոնորների կոնֆերանս անելու միջոցով 1 միլիարդ, Չինաստանից Մետաքսի ճանապարհի զարգացման համար էլի մի քանի միլիարդ փոկելու եղանակների մասին Կարեն Կարապետյանը ըստ ժամանակօրաթերթի զբաղված է հանրապետական կուսակցության նախընտրական ցուցակում կանանց տեղերը հստակեցնելու հարցով։ Ժամանակի տեղեկություններով վարչապետ Կարեն Կարապետյանն առաջարկել է, որ ճիշտ կլինի նախընտրական ցուցակի առաջին կին թեկնածուն լինի արտահայտության նախարար Արփինե Հովանիսյանը, որպես երիտասարդ գրագետ թեկնածու։ Այս առաջարկը հունից հանել է ՀՀԿ-ական կանանց, մասնավորապես ազգային ժողովի փոխոսնակ Հերմինե Նաղդալյանին և Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանին, ովքեր մշտապես զբաղեցրել են ցուցակի առաջին հորիզոնականները։
ՀՀԿ նախընտրական ցուցակիքին թեկնածուների դասավորության վերջնական որոշում դեռևս չկա։ Եթե ասվում է, թե վարչապետի առաջարկը հունից անել է կանանց, դա չի նշանակում, թե հանրապետական կուսակցության կանայք այժմ հայտնվել են հունից դուրս վիճակում։ Դա նշանակում է, որ նրանք ուղղակի նեղսրտել են, քանի որ որքան հայտնի է, որևէ գործողությամբ ցույց չեն տվել իրենց վրդովմունքն ու բարկությունը։ Այս լուրի հրապարակման հաջորդ օրը փաստը հարցրել է ազգային ժողովի փոխնախագահ Հերմինե Նաղդալյանին։ Ճիշտ է, որ հանրապետական կուսակցության կանայք գզվրտվում ու իրար մազ են փետում։ Որևէ գզվրտոտ չկա։ Խնդրում եմ էլի այդ բառապաշարը պահեք կամ վերադարձրեք այն մարդկանց, ովքեր այդ բառապաշարով, այդ խնդիրներով, այդ ձևաչափով պայքարի մեջ են։ Ես հայտարարում եմ, որ ՀՀԿ կանանց մեջ բացառապես գոյություն չունի ոչ քննարկում, ոչ խոսակցություն, ոչ էլ գզվրտոց։ Հանրապետական կուսակցության կանանց թեման հետաքրքրում է նաև ժողովրդին, ավելի ճիշտ ժողովուրդ օրաթերթին։ Ինչ ունեն վերնագրով լուլի մեջ, կարդում ենք։ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքով ամեն ընտրատարածքում պետք է գոնե երկու կին թեկնածու առաջադրեն, սակայն այդքան կին չունեն։ Ամանորի Նախաշեմին նորից ցանկացումներ են, գրում է ԱՄԵԿ Պլյուսը, ներկայացնելով իրազեկ և պաշտպանված հասարակական կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանի դիտարկումները։ Պիպոյանի խոսքով գնաճից կարող են խուսափել այն սպառողները, որոնք ճիշտ քաղաքականություն կվարեն և կգնեն ոչ թե այն, ինչ բոլորը, այլ այն, ինչ պետք է։ Խոզի միսը 2100 դրամից դառնում է 2600 դրամ, քանի որ սպառողը գնում է ազդրամիս, բայց այլ հատված, օրինակ թևը, էժանանում է, և սպառողը կարող է գնել և պատրաստել թևը, որը համային առումով ոչինչով չի զիջում ազդրամսին։ Մենք արհեստական խոզի բդիգինը բարձրացնում ենք։ Հուսով եմ կռահեցիք, որ խոսքը արհեստական խոզի մասին չէ, ոչ էլ անգամ արհեստական բդի, այլ գինը արհեստական բարձրացնելու։ Այսօր այսքանը, մեր հաջորդ թողարկումը գալիք երկուշաբթի է, ստեսություն։